Այսօր դեկտեմբերի 1-ն է, տարվա 335-րդ օրը։ Այսօրվանից սկսվեցին ձմռան ամիսները։ Մարդկանց մեծ մասը չի սիրում ձմեռը, պատճառաբանելով, որ այն ամենամռայլ և ցուրտ եղանակն է։ Սակայն կարծում եմ, որ վատ եղանակ չկա, կա վատ տրամադրություն։ Ձմեռն ունի շատ յուրահատկություններ, ինչպես և տարվա ցանկացած եղանակ։ Ձմեռն իր հետ բերում է մաքրություն և թարմություն։ Այսօր ձմռան առաջին օրն է, բոլորը շատ ուրախ են այդ կապակցությամբ։ Ճիշտ է, ձմեռը մեր մոտ մի քիչ շուտ եկավ, բայց այնուամենայնիվ ուրախ ենք, որ շուտով նոր տարի է։ Ձմեռը իր գեղեցիկ տեսարաններով շատ լավ է տպավորվում մանուկների պատկերացման մեջ, քանի որ ձմեռը իր պաղ շունչով կարողանում է գրավել բոլորի ուշադրությունը։ Եվ հիմա ուզում եմ արտասանել մի փոքրիկ բանաստեղծություն ձմռան մասին։ Աշնան օրերն անցան երգով, ծաղիկներով քաղցրաբույր, և ձմեռը պաղ շշուկով մեր աշխարհին եկավ հյուր։ Չորս կողմ փռեց փափուկ սավան, դաշտը դասրեց ճերմակ ծով, ծիլու ծաղկին տվեց հրաման, քնեք խաղաղ, ապահով։ Պակիներով եւ այն նստում է կոշոտ մայթերին, իսկ հոգնած դեռ մնում է գնաց երազների հետ նոր գանանային։ Բարե ընկնում նա անհուն երկնքից, լուր շրջելով թեթև երազքով,